1886 թվականի հունվարի 1-ին ծնվեց մեծ Նժդեհը։ Գարեգին Նժդեհը հայ պատմության մեջ մի մեծ էջ թողեց, և շատերն մինչև այսօր էլ դաստիարակվում ու առաջնորդվում են նրա գաղափարախոսություններով։ Իր գրած գրքերից մեկում նա ասել է. «Ինչ երջանկություն մեռնել այն լուսավար հավատքով, որ քո աճյունից շանթանման հերոսներ պիտի ծնվեն»։ Նա հավատաց ու զգաց այդ երջանկությանը։ Զգաց, որովհետև իր աճյունից շանթանման հերոսներ ծնվեցին, և դրանցից մեկն էլ Լեոնիդն էր, ում շատերը համարում են Նժդեհի գաղափարակիցը։ Լեոնիդ Ազգալդյանը ծնվել է 1942 թվականին Թիֆլիսում, Կամոյից տեղափոխված Ռուբեն Ազգալդյանի ընտանիքում։ Այնուհետև Ազգալդյան ընտանիքը տեղափոխվել է Կամո, ուր հայրը զբաղեցրել է շրջգործկոմի պաշտոնը։ Հետագայում նրանք տեղափոխվել են Երևան։ 1947-ից 1959 թվականներին սովորել է Երևանի Ասքանազ Մռավյանի անվան դպրոցում։ 1960 թվականին սովորել է Լոմոնոսովի անվան համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետում։ Ուսանողական տարիները հագեցած էին և հետաքրքիր, սակայն նա այդ տարիներին կորցնում է մորը, վերադառնում է Երևան։ Երևան վերադառնալու պատճառներից մեկն էլ այն էր, որ նա լարված հարաբերությունների մեջ էր Մոսկվայի համալսարանի ռեկտորի հետ, քանի որ իր ընկերների հետ հանդգնել էր կազմակերպել 1915 թվականի մեծ եղեռնի զոհերի հիշատակին նվիրված ՍԿՕ հանրահավաք։ Այդ տարիներին դա պարզապես հանդգնություն էր։ Պատանի հասակում Լեոնիդը շատ լրակյաց երիտասարդ էր, և ոչ ոք չէր մտածում, թե այդ համեստ ու քչախոս երիտասարդը համակված էր այնպիսի գաղափարներով, որոնցով այդ տարիներին ապրում էին եզակի մարդիկ։ Պատանի տարիներին Լեոնիդը եղել է Հայաստանի ջրագնդի և թեթև ատլետիկայի հավաքականների անդամ։ Բազմամիութենական մրցանակներին նրա թիմը գրավել է առաջին տեղը։ Երևանում Ազգալդյանը շարունակեց իր ուսումը Երևանի պետական համալսարանում և փայլուն ավարտեց այն ռադիոֆիզիկոսի մասնագիտությամբ։ Այնուհետև աշխատել է ժողովրդական տնտեսության տարբեր բնագավառներում։ Մեր լեռնաշխարհը պատմության գրեթե բոլոր ժամանակահատվածներում եղել է պատերազմների թատերաբեմ։ Հայ ազգը ծնված օրվանից պայքարում է մինչև մեր օրերը, և այդ պատերազմների ժամանակ հայերը հերոսների պակաս չեն ունեցել։ Նրանց թվին է նաև պատկանում Լեոնիդը։ Ոչ ոք չէր կարող մտածել, որ Լեոնիդը, ով հիանալի ուսում էր ստացել և լավ պատրաստված մասնագետ էր, կարող էր իր կյանքի ուղին ամբողջովին փոխել։ Լավը փոխել վատի հետ, հանուն ազգի ու հայրենիքի։ Այո, վրա հասավ 1988 թվականը, սկսվեց Արցախյան շարժումը, և Լեոնիդը հենց առաջին օրվանից միացավ շարժմանը։ Սկզբում բազմահազարանոց ցույցեր էին ընթանում Ազատության հրապարակում։ Ժողովուրդը ակտիվ, բարձր բացականչություններով և ձեռքները դեպի վեր պարզած պահանջում էին Արցախը, սակայն ոչ մի պատասխան։ Ամեն ինչ նույնն էր մնում։ Բնական էր դա, չնայած նրան, որ Տաքարյուն ժողովրդի մեծ մասը չէր հասկանում, որ այս ամենը այսքանով չի կարող վերջանալ։ Չէր կարող լինել այնպես, որ նրանք ամեն օր բացականչություններով քայլեին դեպի Ազատության հրապարակ, հետո տուն, ու Արցախը լիներ հայինը։ Եվ շատ քիչ մարդիկ էին, որ հասկացան, որ այս ամենը տանելու է դեպի զինված պայքարի։ Լեոնիդը այդ սակավաթիվ մարդկանցից էր, որ մեկ անգամ հավաքին ներկա գտնվելուց հետո շրջվեց, մատը թափտվեց և ասաց, որ այս ամենը տանելու է զինված պայքարի, պետք է պայքարը հրապարակներից մարտի դաշտ տեղափոխել։ Եվ որ դորեց ժողովրդին և մասնավորապես մտավորականությանը, որ պետք է լրջորեն պատրաստվել երկարակյաց պատերազմի։ Հորդորեց ու սկսեց իր գործը, գործ, որը օգնեց Արցախի ազատագրման հարցում, գործ, որը որ շատ հարցեր լուծեց հայի համար։ Լեոնիդը իր մի քանի գիտնական ընկերների հետ նախաձեռնեց ինքնաշեն զենքեր պատրաստելու գործը։ Նրա սեփական բնակարանը վերածվել էր իսկական արհեստանոցի, որտեղ նրանք ինքնաշեն պայթուցիկներ և ինքնաձիգեր էին կառուցում, փորձարկելով դրանք քաղաքամերձ վայրերում։ Զուգահեռ ուսումնասիրում էր ռազմագիտական գրականություն ռազմարվեստին ծանոթանալու նպատակով։ Նա սպասում էր Ադրբեջանի հետ ճակատային պատերազմին և համախոհների ու զինակիցների շրջանակն ընդլայնելու համար կոչերով դիմել էր առաջին հերթին Հայաստանի մտավորականությանը, սակայն ցավոք արձագանքներ քիչ եղան, բայց և այնպես նրանք լավագույնն էին։
գաղափարի նվիրյալ, կոմային և ուժեղ ոգուտերը մարդիկ։ Դա էր Լեոնիդի ապագա բանակը։ Լեոնիդը գոհ չէր մնում իր և իր զինակիցների վարած մարտերից և հասկանում էր, որ անջատ-անջատ ճոկատներով անհնար է հասնել հաջողությունների։ Եվ 1990-1991 թվականներին հիմնեց ազատագրական բանակ անվանումով զորամիավորումը, որի գլխավոր հրամանատարը հենց ինքն էր, Լեոնիդը։ Ազատագրական բանակը նոր թափ տվեց Արցախի անշարժմանը։ Լեոնիդի համար կարևոր չէր զորքի քանակը, այլ կարևոր էր որակը։ Լեոնիդի ստեղծած զորախմբում տիրում էր թե ջերմ, թե խիստ կարգապահական մթնոլորտ։ Նրա տղաները պետք է լինեին կարգապահ, ֆիզիկապես ուժեղ, չօգտագործեին ոչ ալկոհոլ և ոչ էլ անգամ ծխախոտ, որը պատերազմի տարիներին շատերի համար անհրաժեշտություն էր։ Լեոնիդի բանակում զինվորներն անպայման պետք է անցնեին այն ֆիզիկական դժվարությունների միջով, որ ինքն էր ստեղծել իր զինվորների համար։ Նրանք տիրապետում էին նաև արևելյան մարտարվեստին։ Զինվորները անգամ ծանր մարտերից հետո կամ մարտերի օրերին չէին դադարեցնում մարզումները։ Պատմում են, որ Լեոնիդի բանակում կար մի թիկնահեղ հաղթանդամ զինվոր, որի անունը Սլավիկ էր։ Մի օր Լեոնիդը խրամատում պատահական տեսնում է, որ Սլավիկը ծխում է։ Այդ իսկ րոպեին Սլավիկին հրամայում է զենքը անձնել և հեռանալ իր բանակից։ Լեոնիդի բանակում բոլորը ֆիզիկապես պատրաստված էին, կոպված և պատրաստ ամենադժվար մարտերին։ Տղաները հասկանում էին, որ հաջողությունը ֆիզիկական լավ պատրաստվածություն ունենալու և կարգապահության մեջ է, և այդ ամենը ապացուցված է 6 զոհ, 2 տարի և ավել կռվելու ժամանակահատվածում։ Ամեն մի զինվոր Լեոնիդի համար դա մի կյանք էր։ Նա ասում էր, այս երկրի ամենամեծ հարստությունը կամավոր զինվորն է։ Զինվորին պետք չէ հենց այնպես զոհաբերել, ինչ է թե հողակտոր ես ազատագրում։ Բոլոր նախագծերը, հարձակումները, պաշտպանությունները կառուցեք այնպես, որ հնարավորինս քիչ զոհ լինի։ Հատկանշական է այն փաստը, որ եթե մարդիկ գալիս էին Լեոնիդի մոտ և ասում, թե եկել են Արցախի համար զոհվելու, Լեոնիդը չէր ընդունում տվյալ անձնավորությանը, ասելով, որ ինձ պետք չեն Արցախի համար զոհվողներ, ինձ պետք են կռվող և հաղթողներ։ Լեոնիդը սովորեցնում էր իր զինվորներին, որ հողը արյունով չեն պահում, այլ սիրելով։ Լեոնիդին միացավ նաև Վլադիմիր Բալայանն իր փոքրիկ ճոկատով, ում Լեոնիդը ամենից շատն էր վստահում։ Նա Վլադիմիրի մասին նաև ասել է, որ նրա նմանները ծնվում են դարը մեկ։ Վլադիմիր Բալայանը այն եզակի մարդկանցից է, ով կարող էր լինել հրամանատար և առաջնորդ, և իզուր չէր, որ վայելում էր Լեոնիդի սերն ու հարգանքը։ Վլադիմիրը շարժմանը միանալուց առաջ հասկանում էր, որ հայրենի հողին լուրջ վտանգ է սպառնում, որ միայն պետք է սեփական ուժերին ապավինել, և սկսեց գործել։ Նա վաճառեց իր սեփական ավտոմեքենան, զենք գնեց և ինքնապաշտպանական ջոկատ ստեղծեց, որը պատրաստ էր դիմակայել թշնամուն և որով Վլադիմիրը հանդիպեց Լեոնիդին։ Վլադիմիրը իսկական օրինակ էր իր զինվորների համար։ Շատերը նրա սկզբունքների վրա զարմանում էին։ Պատմում են, երբ թշնամին մոտեցել է Մարտակերտին, կինը տագնապահար, լաց լինելով խնդրում է, որ Վլադիմիրը իր ընտանիքին գյուղից դուրս բերի։ Սակայն Վլադիմիրը մերժել է, ասելով, որ եթե ես իմ ընտանիքին գյուղից դուրս հանեմ, կասեն, որ հրամանատարը վախենում է։ Այսինքն, նա իր զինվորներին և մնացածին օրինակ ծառայելու համար իր ընտանիքին է անգամ վտանգի տակ դրել։ Դժբախտաբար նա դարձավ ազատագրական շարժման նախավերջին զոհը, 5-րդը։ Լեոնիդի ճոկատի տեղաներն ասում են, որ առաջին անգամ հրամանատարի աչքերում անգամ արցունք են տեսել Վլադիմիրի մահվան լուրը լսելու ժամանակ։ Լեոնիդի մտքերը, գաղափարները շատերը չէին ընդունում, որովհետև նա այն մարդն էր, ով չէր կարողանում տանել գեղձիկը, դավաճանությունը և շատ ու շատ այլ երևույթներ, որոնք այս բարերի հոմանիշներն են։ Նա այն տեսակն ուներ, որ մինչև վերջ մնաց իր գաղափարներին հավատարիմ, ոչ ոք չկարողացավ ազդել նրա վրա, իսկ դա նույնպես խոսում է նրա գերհզոր լինելու փաստի մասին։ Նրա կարծիքով հայը, ով կռվում է իր երկրի համար, պետք է անկուսակցական լինի, և նա ճշմարիտ էր։
Բոլորիս պարզ է ամբողջովին, որ կուսակցությունները հիմնականում ընդդիմանում են մեկը մյուսին։ Նրանցից յուրաքանչյուրն ունի ծայրահեղական մոտեցում յուրաքանչյուր հարցի շուրջ։ Արդյունքում, այս շահերի բախման արդյունքում չի գտնվում ոսկե միջինը, որը պետք է հենց ժողովրդին։ Ցավալին այն է, որ այդ վեճը վերածվում է թշնամության։ Հայ ազգի ներսում հասունանում է թշնամություն միմյանց նկատմամբ, մինչդեռ նրանք, այդ վիճողները, պետք է Լեոնիդի նման զենքը ձեռքների մեջ միշտ ամուր սեղմած զարգեին թուրքերին, զարգեին հայ ազգի ոսոխներին։ Երբ պատերազմի ժամանակ Լեոնիդին հարցնում են, թե որ գույնին եք պատկանում, այսինքն թե որ կուսակցությանն եք հարում, նա ծնկաչոք մի բուր հող է վերցնում ու ասում. «Ահա իմ գույնը»։ Եվ այո, նա հողի գույնն էր, նրա կուսակցությունը իր հայրենի հողն էր, իր հայրենիքը, որը որ պետք է լինի բոլորիս կուսակցությունը։ Եվ բոլորս գործենք միայն այդ կուսակցության համար։ Այսօր ոչ վերոհիշյալ կուսակցության անդամները շատ հաճախ են թակում հայ ժողովրդի դռները։ Մեկը մյուսից շահավետ առաջարկներով ներկայանում է ժողովրդին, որպեսզի ժողովուրդն ապրի նրանց օգտի համար։ Ցավալի է, որ ժողովրդի մի մասը չի կարողանում դիմակայել մեկ օրվա համեղ պատարի գայթակղությանը։ Լեոնիդ Ազգալդյանը այդ Հայաստանի, այդ ժողովրդի համար չի կրվել։ Նրա երազած հայրենիքը ամբողջովին ուրիշ է։ Ճանաչելով նրան, պարզ հասկանալի է, թե նա ինչպիսի Հայաստան էր երազում։ Լեոնիդը, Մոնթեն, Դուշմանը, Վլադիմիրը, Թամանյանը և շատ ու շատ նման հզոր տղերք այս ամենի համար չեն կրվել։ Նրանք կերտել են մեր ապագան, կերտել են մեր այսօրը, որ մենք կարողանանք այսպես լսել միմյանց, խոսել ազատ և անկաշկանդ։ Իսկ մենք կարող ենք գոնե իրենց երազած հայրենիքի կեսը նրանց ցույց տալ։ Նրանք կան, նրանք ապրում են մեզ հետ, նրանք տեսնում են ամեն ինչ, սթափվելու ժամանակն է։ Ռազմական, ասենք, մարզումները շատ ծանր են, այդ մարդիկ գալիս են և պատրաստ են ամեն ինչ անել, միայն կարողանան իրենց երկիրը պահեն, ու ես ուզում ընդգծեմ, այն ազգը, որը կկորցնի Ղարաբաղը, կպապալվի լրի, թուրքը կկորցնի, ուրեմն իրենք, հայը, ուրեմն հայը, համաստեղ շատ կարևոր հարցեր են դիտվում, սա միայն մի փոքր կտոր հողի հարց չէ։ Որ իմանակ որտեղ բնակված է, որտեղ բնակված չի, որտեղ ինչա, այսինքն ամեն մեկը ձեզ լրի ուշադիր է չեն բանում։ Ուրեմն, այն ինչ-որ բայապրիպաս բան ունեք ձեզ դրան, այդ է աշխատում է։ Հասկանալն է, ինչ-որ բան ստանալու բանը ես չգիտենք, այդ հարցերը ունեմ։ Հաջորդը, ուրեմն, Պերեգրուսկան եղածները, անձնական երկին միշնի բանույն է, հիմնական ընդատանության ուրիշների վրա չտնի։ Այդ խմբի կամանդիրը Արտիկն ամենը։ Այդ խմբի կամանդիրը ով ա։ Վալոդնա։ Հա։ Ուրեմն Վալոդնա այդ խմբի կամանդիրը։ Իրար հետ, ուրեմն ամեն մեկը մի հատ ռացա է ստանում, ճիշտ է, թե ռացաները պատրաստում։ Մեկ գարիկ ձեր մեսակը գարիկ։ Ուրեմն ձեր ռացան գարիկի մոտրա, հիմա կուզա կվերցնեք, իրան գիներին կանգստանան, հետո ձեր իրիկները կաղացնում։ Մյուս ռացան իրան մոտան, հա։ Բա պուլիմյոտների վրա ռացա կա։ Պուլիմյոտների վրա ռացա չկա։ Հիմա բուլի մյոր չիքները, ուրեմն ձեր որը դիրքը վերցնել։ Անդեղ լրի մուտքը տղեքի դուք եք ապահովել, դրա համար անենց դիրք պտի վերցնեք, որ մուտքը լրի փակվի։ Հիմա երբեք չկրակեք 200 մետր ավելի մոտ, քան տղեքն են, եթե դուք իրանցի 100 մետրից հեռու եք, 300-400 մետր իրանցից առաջ։
ամեն դեպքում, մինչև իրանք ֆլանգերը չբացեն, ձեզ տեղ չտան խփելու, չխփեք։ Որտեղ դե դուք գիտեք, որ մի այսքան վերև ներկել ու սո, էլի մեզ չնի, որ մենք մեր ունած ապստեն BMP-ի Բերդենի կամանդ ու BMP-ի կամանդը մտնում է Վլադիմիրի հետ, հա Վլադիմիր, քոյդ են, ընդնել ռեզերվն անստավ, ուրեմն մուտքի ժամանակ էլի շատ զգուշ, ձեր պեխոտա պտի մի քիչ ձեզանից առաջ պեխոտա դնում, ընդեղ են սարի ու ինստավտայիքի ձերերի կվերգեն առաջ, դուք ուրեմն գնում եք ատեն, բանը, ցանկացած շարժվող բանի վրա խփում եք, եթե պարզ չի երևում, որ դա ես իմ անզեն մարդա խփում եք, եթե երևում է, որ անզեն մարդա չեք խփում, անզեններին իմաց չունի խփել, ու առանձնապես ոչ էլ ընկեք գետերներից, որ փախնում է, թո փախնի, հասկանալի է, փախուստի ուղղությունը մի փակեք, թո փախնեն, եթե ինչ-որ ուղղությամբ փախնում են, թո փախնեն, թո գնան, հասկանալի է, իսկ զինված մարդու ոչինչ ասել, ընդել մի քսեք բռնեք ես կոմենքոմ, ոչ մի բանի հետևից, ոչ մի տրաֆեի հետևից չաշխատեք, ձեզ անիցուտը կմտնեն տրաֆեի շիտները, կամ դուք երբ որ արդեն գդիրկավորվեք, բանկանեք, տրաֆեի բան հավաքելու հարց առաջանա, պարզ, այսինքն մուտքի ժամանակ ոչ մի տրաֆեինի, ոչ մի թալանի, ոչ մի ես չեմ անում ինչի գործ, մտցնելով չանցնի, բարձա, սա մաքուր ռազմական ապերացիա պետք է կատարվի, ու հետևյալ ի նկատի ունեցեք, գործը սրանով չի վերջանում, որովհետև հաջորդ քայլը դուք գիտեք, մյուս բանն է, կարող ապատայի, եթե վիճակը նորմալ վերջացավ, մենք կարող առանց կանգնելու շարունակենք, դրա համար պետք նորմալ բան անենք, մենք երկարացնել ենք մեր բարձրացնելը, որ դուք սվեժի մտնեք գործի մեջ, եղավ, ուրեմն կամանդիրների ասածները ժոստի կատարում եք, ես կոմենքում չկա էլ, քթել բռնել չկա, խորհուրդ տալ կարելի է, այսինքն ինչ-որ մի բան ասել, բայց հիմնականում պետք չի, կամանդիրը որոշումը կատարում եք, վերջ, ամեն խմբի կամանդիրը իր բանն է, պուլեմյոտչիկների կամանդիրը հարցեր կան, ուրեմն, գիշերը մնալու եք դուսը, դրա համար գուշլապները անպայման ավերցնում եք, դրա, ու կապում եք, ինչ եք անում եք, ապտում ձեր գորդը, կեպցո, Վլադիմիր, դու իմ մնացած ապտում եք, ինչ եք։ Պատերազմի օրերն էին, Լեոնիդն ու իր բանակի տղաները մեքենայով ուղևորվում էին առաջնագից, մի պահ կանգնեցին հանգստանալու և զինվորներից մեկը, նայելով երկնքին, նկատեց մի բազե, որը ճախրում էր նրանց գլխավերևում. Զինվորը զենքը պարզեց վեր, որպեսզի որսաբազեին. Այդ ժամանակ Լեոնիդը հրացանը զինվորի ձեռքից ներքև իջեցնելով ասաց, երբեք մի ընդհատեք ոչ մեկի ճախրանքը, և մի մոռացեք, որ նա պատկերված է մեր զինանշանի վրա։ Լեոնիդը չէր ընդհատում անգամ թռչնի ճախրանքը, և արդյոք արժանի չէ նա փառաբանման, մեծարման, ճանաչման։ Մեկնաբանությունը թողնում եմ ձեզ, եթե շատերը լինեն Լեոնիդի նման և խանգարելու փոխարեն օգնեն, որպեսզի կողքինը ճախրի, մենք կհզորանանք տասնապատիկ, եկեք մեր երեխաների դաստիարակության մեջ ներառենք նաև այս օրինակը և օրինակ ծառայենք նրանց ու օգնենք, որպեսզի մեր կողքինը միմիայն ճախրի, այդ ժամ կհզորանա հայը։ Արկադի Տերթադևոսյանը, կոմանդոսը, պատմում է, թե ոնց է Լեոնիդը ջնջել տվել մի սխեմա, որի շնորհիվ պետք է ազատագրվեր հաջորդ գյուղը, ջնջելը տվել և ասել, որ այնպես գծեք սխեման, որ մի զինվորի զոհվելու փաստն էլ բացառվի, իսկ այսօր մեր հրամանատարներն իրենց զինվորներին պարզում են մի մսաղացի դիմաց, զինում անպետք զենքերով ու ասում, կռիվ արեք, արդյունքը մեկն է, 120 զոհ 4 օրվա ընթացքում, և այդ 120 զոհից հետո հանդես են գալիս հպարտ հայտարարություններով։ Լեոնիդը և նրա նման մարդիկ, որոնք չէին ընդհատում անգամ արծվի ճախրանքը, դեռ ապրում են ամեն մի խրամատում, ամեն մի զինվորի մեջ, ու երբ տեսնում ես, թե ինչպես է գնահատվում թռչունի ճախրանքը չընդհատող անձը, թե ինչքանով է նրան ճանաչում այն ժողովուրդը,
որի համար նա իր կյանքը դրել է վտանգի տակ ու զոհվել, զայրանում ես քո ժողովրդի վրա, որովհետև ժողովուրդն է, որ պետք է ճանաչի իրական հերոսներին, ճանաչում տա նրանց ու դաստիարակվի միայն նրանցով։ Իսկ ինչու պատմության դասագրքերում չկա գրված Լեոնիդ Ազգալդյանի անունը։ Ինչու ես, դու, մեր հասակակիցները պատմության դասագրքի էջերում չտեսանք մեր պատմության իսկական ու հերոսավոր էջերից մեկը։ Ինչու այժմ էլ մեզնից հետո քայլող սերունդը չգիտի ու չի սովորում իրական պատմությունը։ Կարծես միայն պատմության դասագրքերի հրատարակությունն է նորանում, թվականներն են փոխվում, նկարներն են թարմանում, դառնում գունավոր ու պատկերավոր, բայց այնտեղ էջերը մնում են անփոփոխ, թվում է ոչինչ չկա ավելացնելու, պատմելու, բայց պետք է ճանաչել, իմանալ ու ապագա սերունդներին փոխանցել պատմությունը, իսկական ու հստակ միջշմարտության հետ։ Այն բանակի, որն այսօր պահում և պաշտպանում է մեր օրյա սերունդը, այդ բանակի գաղափարը տվել է հենց ինքը, Ազգալդյանը։ Ես պատմության դասագրքերում վստահորեն և հպարտ կգրեի այս նախադասությունը։ Այսօր այս բազմաթիվ ու բազմիմաստ պաշտոնների ու կոչումների կողքին կարելի էր ավելացնել իրական ու հին ժամանակներից եկած մի կոչում՝ իշխան։ Ազգալդյանը ինքը նման է հենց իշխաններին, որովհետև նրանք են պայքարել երկրի անկախության համար։ Այդ իշխանները երբեմն ավելին են եղել իրենց արած գործով, քան երկրի թագավորները։ Իրենց որոշումները ընդունել են միայնակ, հաշվի առնելով միայն ժողովրդի շահը, նրա բարեկեցությունը, այլ ոչ քաղաքական անձնական շահն ու օգուտը։ Իսկ դուք գիտեք ինչպիսին են մեր ժամանակների իշխանները, որոնք պիտի շարունակեն Ազգալդյանի ու նրա նման շատ շատերի գործը։ Մենք ենք մեր ժամանակների իշխանը։ Մեր ժամանակների իշխանը ժողովուրդն է։ Այն ժողովուրդը, որը կյանքում ու երբեք չառանձնացրեց ու չի առանձնացնի, չդասակարգեց ու չի դասակարգի իր հերոսներին, այն ժողովուրդը, որը երբեք կոչումներով չչափեց ու չի չափի մարդու կյանքը, նրա գինը, նրա արածն ու չարածը չդրեց ու չի դնի կշերքի նժարներին։ Եվ միայն այսպիսի ժողովրդի համար է պայքարել Ազգալդյանը, և այսօր հենց միայն այսպիսի ժողովրդի համար արժե պայքարել, երբեմն ընկնել, նահանջել, բայց դարձյալ ոտքի կանգնել ու հաղթել, իշխանավայել։ Ցավոք, Լեոնիդի նման մարդկանցից շատերը մեզ հետ չեն։ Մեզ հետ չեն ֆիզիկապես։ Պատկերացնում եք, եթե Լեոնիդը լիներ։ Իսկ ինչու չկա Լեոնիդը։ Մեր հայտնիներից մեկը, Արթուր Մեսչյանը, մի խոսք ունի, որտեղ ասում է, որ շատ հեշտ է լինել ամերիկացի, ռուս, անգլիացի, հայ լինելը սարսափելի դժվար է, որովհետև պետք է կարողանաս այն վատը տհաճը զտես, հանես քո պատմությունից և ապրես միայն լավով։ Եկեք ոչ թե ապրենք այն մտածմունքով, որ հայերը ունեցել են դավաճաններ, հայի մեջ կա վատը, այլ ապրենք Լեոնիդով և նրա նման շատ ու շատ մարդկանցով, որովհետև տարբեր ժամանակահատվածներում Հայաստանն ունեցել է և ունի այնպիսի հզորներ, այնպիսի գանձեր, որոնցով կարելի է հպարտանալ, ուրախանալ և ապրել։ Այդ գանձերը, հզորները նորից ու նորից ծնվում են, և շատ հավանական է, որ մեր ընկերներից շատերը և ինչու չէ նաև մենք լինենք այդ հզորներից մեկը։ Լինենք այդ հզորներից ու գանձերից, և դրա մասին չիմանանք։ Լեոնիդը և բոլորն իրենց մեջ փնտրել են հայրենիքը և գտել են։ Եկեք ամեն մեկս մեր առօրյայից մի քանի րոպե տրամադրենք հայրենիքը մեր մեջ փնտրելու գործին։ Եվ վստահ եղեք, որ կգտնեք։ Լեոնիդը զոհվեց 1992 թվականի հունիսի 21-ին Տոնաշեն գյուղում, երբ ավտոմեքենայի մեջ քնած է եղել։ Անակնկալ հարձակում է եղել 4 ադրբեջանցու շորեր հագած անձանց կողմից, և Լեոնիդը այդտեղ ընկել է։ Լեոնիդին սպանողը չհասկացավ, որ չի սպանում Լեոնիդին, այլ անմահացնում է։ Այստեղ նորից հիշենք Արթուր Մեսչյանի խոսքերը։ Եվ վատը, սխալը ու թույնը հանենք ու կարողանանք ապրենք լավով, ապրենք այն մտքով, որ մենք ունեցել ենք և ունենք Լեոնիդ։ Փառք Լեոնիդին, նա անմահացավ 1992 թվականի հունիսի 21-ին։ Ասում են,
Վլադիմիրի թաղման ժամանակ Լեոնիդը խոնարվել է դեպի Վլադիմիրը և շշնջացել, որ շուտով կհանդիպեն վերևում։ Եվ մոտավորապես 10 օր հետո Լեոնիդը զոհվել է։ Նա գիտեր, թե ինչ է սպասում իրեն։ Թույլերը, երբ տեսնում են, որ իրենցից ավելի հզորը կա, փորձում են ամեն գնով հեռացնել դաշտից այդ հզորին, մաքրելով իրենց ճանապարհը։ Լեոնիդը ևս հեռացավ։ Հեռացվեց կյանքից, հեռացվեց ֆիզիկապես, բայց ոչ հոգեպես։ Նրան շտապեցին անմահացնել, անմահացավ իր գաղափարներով, անմահացավ իր կատարած մեծ գործի շնորհիվ։ Եվ վստահ եղեք, որ Լեոնիդը և Լեոնիդի նման բոլոր հերոս տղերքը, իրական հերոսները, սահմանում կանգնած բոլոր զինվորների կողքին են, ամեն րոպե։ Հատկանշական է նշել, որ Լեոնիդը, երբ խոսում էր Վլադիմիրի մասին, Վլադիմիրի մահվանից հետո, ասում էր, որ Վլադիմիրին կանչեք պատերազմի դժվար պահերին, և նա ամեն պահի կգա ու ձեր կողքին կկանգնի։ Հիմա էլ մենք դժվար պահերին կանչենք Լեոնիդին, ով գիտակցում է ամեն մի զինվորի կյանքի գինը, ով կռվում է միայն հայրենիքի, միայն իր ազգի համար։ Լեոնիդի ոգին ապրում է բոլորիս մեջ։ Լեոնիդը չի մահացել, քանզի նա ասում էր, որ չհավատակ, որ ասեն, թե ես մահացել եմ, եթե ընկնեմ, ընկնելու եմ Ստամբուլի պատերի տակ, ու մենք պետք է փնտրենք և գտնենք մեր մեջ Լեոնիդին, ու մի օր Լեոնիդին հասցնենք Ստամբուլի պատերի տակ, բայց չընկնենք, այլ կռվենք, հաղթենք, քանի որ Լեոնիդը ընդունում էր միայն այդ տարբերակը։ Արյուծը իր հաջորդ սերնդին դարձնում է հզոր, իր բնակավայր ներխուժելու դեպքում այդ հզոր արյուծները կատաղաբար պատառ-պատառ են անում դիմացինին, և այդպես շարունակ, արյուծները արյուծներ են դաստիարակում։ Լեոնիդը, ում անունը հունարենից նշանակում է արյուծ, արյուծ էր և իր տեսակով, ուրեմն նա տեսնում է և ժպտում լայն ժպիտով իր դաստիարակած արյուծներին, որովհետև մենք շարունակում ենք նրա վեհ գործը, որովհետև մենք պայքարում ենք, կռվում ենք ու հաղթում։ Լեոնիդ Ռուբենի Ազգալդյան, ով չէր ճանաչում մինչ այսօր նրան, ճանաչեց, ով ճանաչում էր, ավելի տպավորվեց նրա վեհ կերպարը իր մեջ։ Հիմա փորձենք հասկանալ ազգի, հայրենիքի, հերոս ասվածի իմաստը։ Ազգի հերոս է նա, ով կռվել, զոհվել կամ հաղթել է հայրենիքի, ազգի համար, ով մեծ գործունեություն է ծավալել կռվի ժամանակ, ով եղել է պատերազմ առաջնագծում, ով իր գործողություններով մեծ օգուտ է տվել հայրենիքին, ով անձնազոհ է եղել հայրենիքի և ազգի համար։ Լեոնիդը առաջին օրերից միացել է շարժմանը, ընկերների հետ սեփական տանսենյակներում ստեղծել է ինքնաշեն զենքեր պատերազմում գործածելու համար, ստեղծել է ասատագրական բանակը, որը որ մեծ օգնություն է եղել հայերին Արցախյան շարժման ժամանակ, և եղել է բանակի գլխավոր հրամանատարը, կրվելով 2 տարուց ավել ազատագրական բանակում տվել է 6 զոհ, ազատագրել 27 բնակավայր։ Լեոնիդի ծավալած գործունեությունը ամբողջապես բավարարում է հերոսի կոչում ստանալուն, սակայն նա, Լեոնիդը, պետության կողմից, նորից եմ շեշտում պետության, այլ ոչ ժողովրդի, չի արժանացել հերոսի կոչման, ցավալի է, բայց փաստ է։ Բայց իհարկե այդ մետաղի կտորով չէ, որ որոշվում է հերոսը։ Ինչպես ասում է Լեոնիդի գաղափարներին հավատարիմ Գագիկ Գինոսյանը, ժողովուրդն է ընտրում հերոսներին, իսկ դրա տակ կնիքը դնում է ժամանակը, և շարունակում, և չկար Լեոնիդի համար ուսադիրներ, որ նա կկրեր իր ուսերին։ Աշխարհում այդպիսի կոչում դեռ չկա։ Լեոնիդը այն մարդն է, ով զոհվելուց հետո չունենալով ոչ մի իր անունը կրող փողոց, դպրոց, չունենալով իր անունը պատմության գրքերում և չլինելով մեզ հետ ֆիզիկապես, դեռ դաստիարակում է առյուծներ, իսկ այդ առյուծները պայքարելու են միմիայն արդարության համար։ Ու այդպես շարունակ, հայի առյուծ տեսակը լինելու է շարունակական Լեոնիդի և իր նման հզորների շնորհիվ, առյուծները դաստիարակում են առյուծների։ Շնորհավոր ծնունդդ, ազգի, Հայաստանի, Արցախի հերոս, ազգի նվիրյալ, Լեոնիդ Ռուբենի Ազգալդյան։ Դե համար մեր ազգի մարդիկ հավաքվել են հիմա և կազմում են տարբեր գաղափարների տակ զինվորական զինված ջոկատներ։ Այս ընթացքում կատարվեց սելեկցիա, ընտրում, մնացին նրանք, ովքեր իրոք վեր են կացել իրենց հողը պաշտպանելու,
իրոք հասկանում են, որ չի կարելի հանձնել ոչ մի կտորհով, իրոք, որ սա Հայաստան է, ինչ ասեն կենտրոնական կամ ոչ կենտրոնական կամ միջազգային կամ ազգային գործիչները, սա Հայաստան է եւ վերջ։ Հերոսները երբեք չեն մահանում, ընկածների արյունն իր մեջ ներծծած հողը նորից ծնում է իրենց։